Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին անկեղծորեն խոստովանում է, որ կորոնավիրուսի համաճարակի սկզբնական փուլում ցանկանում էր վարակվել COVID-19-ով։ Այս մասին Ուկրաինայի նախագահը հայտարարել է նախորդին Ուկրաինսկայա Պրավդա կայքի հրատարակչի հետ զրույցում։ Նախագահական ավտոմեքենայում տրված այդ հարցազրույցում Զելենսկին նշում էր, որ այդ քայլը կարող էր նպաստել կորոնավիրուսի և դրա դեմ պայքարի հանդեպ ուկրաինացիների շրջանում ավելի լուրջ տրամադրությունների ձևավորմանը։ Пройти этот этап. Ну, хотели заболеть. Заболеть, да, коронавирусом. Почему же людям было легче все-таки? Ես ցանկանում էի այդ փուլով անցնել, վարակվել կորոնավիրուսով, որպեսզի մարդկանց ավելի հեշտ լինի։ Խորհրդակցություններից մեկի ժամանակ ես առաջարկեցի, եկեք այնպես անենք, որ ես վարակվեմ և ինձ մեկուսացնեն Բանկովայի փողոցում գտնվող նախագահի նստավայրում, ես պատրաստ եմ ապրել այնտեղ։ Այդ դեպքում մի կողմից քաղաքացիները կհասկանային, որ այդ վարակն իրական է, վարակակիրն իրեն իրոք վատեսկում, կհասկանային, որ մեկուսացումն անհրաժեշտ է։ Եվ այդ ամենը ես կարող էի ցույց դնել սեփական օրինակով։ Մյուս կողմից, սակայն, դա կնպաստեր մեկ այլ խնդրի լուծմանը։ Մարդիկ չէին հայտնվի դեպրեսիայի գրկում և իրենց չէր թվա, թե կորոնավիրուսը ժանտախտի նման մի հիվանդություն է։ Սկզբնական շրջանում ախար մի շատ ահարկու պահ կար, երբ մարդկանց թվում էր, թե ուր որ է բոլորս մահանալու ենք, նշում էր Զելենսկին։ Мы сейчас уже забыли, в самом начале там был момент очень страшный, когда люди считали, что мы все умрём. Ուկրաինայի նախագահի խոսքով, սակայն, վերջին պահին ինքը հրաժարվեց կորոնավիրուսով կանխամտածված վարակվելու ծրագրից, հասկանալով, որ իր քաղաքական հակառակորդները կարող են պարզապես չհավատալ դրան։ Ես հասկացա, որ նման քայլով պարզապես կարող եմ չափն անցնել։ Բացի այդ, թիմակիցներիցս մեկն ասաց, սկսելու են ասել, որ այս ամենը դու արել ես բացառապես PR-ի համար, որ ընդհանրապես հորինել ես այդ հիվանդությունն, ասում էր Զելենսկին, նշելով նաև, որ ինքն ի վերջո վարակվելու նպատակ կորոնավիրուսով հիվանդների բուժմամբ զբաղվող բժշկական կենտրոն չայցելեց, վախենալով նախ և առաջ հարազատների արձագանքից։ Իմ ընտանիքն իհարկե դա ինձ չէր ների, նրանք կասեին, որ ես խելագարվել եմ և սկզբունքորեն սխալված չէին լինի, նշում էր Վլադիմիր Զելենսկին։ Վերջում հիշեցնեմ, որ Ուկրաինայում այսօրվա դրությամբ կորոնավիրուսի գրեթե 28,000 դեպք է հայտնաբերվել, 810 մարդ մահացել է։ Ուկրաինական իշխանությունների պնդմամբ, սակայն, համաճարակաբանական իրավիճակը երկրում ընդհանուր առմամբ կայուն է, վարակի տարածման տեմպերը զգալիորեն դանդաղել են, այսպես համաճարակի էպիկենտրոններից մեկը համարվող մայրաքաղաք Կիևում, որտեղ համարյա 3 միլիոն մարդ է ապրում, վերջին մեկ օրում կորոնավիրուսի ընդամենը 33 նոր դեպք է հաստատվել։